Մենքի մագտնում ենք պետական եկամուտների կոմիտեի շենքի արջը, երեք ես կոմիտեի ղեկավարը ավել պակաս հայտարություններ արեն, թե Հայաստանում չկա Նիկոլե Հերացման հարային պահանջ, այս սորսում դաստիրակություն ստացած ղեկավարթա դարձան նախարարությունը քանդեց, հիմա էլ պեկը օգտագործում է քաղաքական նպատակների համար. Մենք տեղեկություններ ունենք, որ շատ կոնկրետ քայլեր են կատարվում մեր այն հայահավաքների մասնակիցների վարջակիցների նկատմամբ, ովքեր մասնակցում եկել ենք ստեղ զգուշացնելու, որ զբաղվի քո պարտականություններով ու լիազորություններով ու մնա չափերիդ մեջ. Հակառակ դեպքում մյուս անգամ կգանք ոչ սենց համեստ քայլերով և գործողություններով. Հարգելի արենակիցներ, մի հատ ասեք, թող լսի Նիկոլի Հերացման պահանջ կա թե չէ. Ուրեմն մնացեք ձեր գործողությունների և լիազորությունների շրջանակում և այլևս չփորձեք գնահատականներ տալ այս շարժմանը և շարժման մասնակիցներին. Մենք գիտենք, որտեղ ես դաստիարակություն ստացել, ինչ արժեքներով ես ապրում, բայց պետական եկամուտների կոմիտեն տարիներ շարունակ ծառայել է մեր պետությանը և երբեք չի ծառայելու որևէ անձի. Իսկ այն ճնշումները, որ գործադրում եք, նկատի ունեցեք, որ բոլորը հաթաթ ֆիքսվում են և վերջացրեք այդ ճնշումներ այն գործարարների նկատմամբ, ովքեր որևէ կերպ մասնակցություն և աջակցություն են ցուցաբերում ընդդիմության շարժմանը։ Առաջ, Նիկոլ, առաջ!